Ես ոչ իմ տեղի քս, որ մենք ոչ բանի չենք խառնում։ Հանգիստ փորձում ենք վերամարաբերենք ոնց որ Հայաստանի ամեն մի քաղաքացի։ Բայց մարդիկ կան, որ չեն սթրվում։ Հիմա դուք ժորնալիստը որպես ինձ հարազատ մարդիկ, ես խնդրում եմ, որ դուք մի հատ ճշտեք այս անպետք ինֆորմացիան տարածողներ ով են։ Ես թերթից չեմ էլ նեղանում, ոչ է սայթերից։ Ձեր գործն է դա։ Այս էտը սմարդ եմ միտան, հա, եսա գնացի բողոք էլ եմ ծելվին։ Նա ընդհանուր առումամբ չէր փախնի, օրինակ պաշտպանության նախկի նախարար Միքայել Հարությունյանը, ոնց գնաց, մարդը մեկ բողոք։ Ենի գնացը ու չեգը, ենի չի փախը, գնացել ու չեգը։ Գնացել չեգը, ուրիշ բանա որ փախնել նա, ուրիշ բանա որ մարդիկ գնացել են։ Չէ մարդիկ, լսի, մարդիկ իրանց ճիշտ ունեն, այդ իրանց հարց պետք է տանք հետո։ Էդ էդ հարցերը հետո պետք է իրան ստանք։ Եթե մեղավոր չինչա փախը, ուրաց մեղավորա, չէ։ Հիմա դուք դա որակում եք գնալ չգալ թե փախնել։ Գնալ չգալ։ Այսինքն ոչ փախնել։ Հա, տենց հա։ Չեմ բավոր Մամբել Գրիգորյանը գնալ չգա։ Չի էտա։ Պարոն գեներալ, այն ժամանակահատվածում որ դուք էստեղ չեք, մարտի 1-ի հետ կապված գործի առնչությամբ նոր զարգացումներ եղան, նաև հրապարակումներ եղան, այդ թվում նաև միջազգային մամուլում, մասնավորապես նաև Օգանովսկում վերաբերող, որ մարտի 1-ին կրակելու հրաման։ Երեխի ջան, ես դեզի մի հատ բան ասեմ։ Հավատում եք, որ նաև ցիկլ։ Չեմ կարավատում դες բան։ Բայց ինքը խոստովանել է, որ ինձ եկել է դի մթում դու չգիտիք։ Ես էլ չգիտի։ Ուղղակի այդ մարտի 1-ի դեպքերի ժամանակ հիշում եք լավ մի երկու տարի առաջ Կարմենի մոտ, որ ես բան տվեցի, այդ մարտի 1-ին նաև անդրադարձանք, այդ մի տեղը բախներս վերած, որ ես Մամվելի հետ թողեցի կանգնում, մենք տնից դուրս չենք եկել, ատա թե չի իմ մեջ էլին կապը մեր գլխին, էլ են քրքրել են իմ ամիզի։ Այսքան դուք եւ Մամվել Գրիգորյանը չեք մասնակցել։ Սաղ աշխարհը գիտի։ Լայդ երկու տարի առաջ եմ ասել, ասին բա Կարմեն այլ արծվեց, քի՞ չես մասնակցել, ասի որ իհանից իշխանությունները ուզում են մենք խառում ենք Էսյանի ժողովուրդին, որ այս շար սաղ շարը գցին մեր երկուսի վրա։ Քոչարյանը հիմա էլ է ասում, հիմա էլ ասում է, որ Մամվել Գրիգորյանի հետ զրույց են ունեցել, նշում է։ Չէ, Մամվել չի գնացել անման։ Հանդիպան չի գնացել Մամվելը։ Ես եմ քեզ ասում։ Պետր ասում, հա, չի գնացել։ Բացի Մամվելից։ Ես էլ Մամվելն ասի Էլինստի, արդեն ես հասկացի մեր գլխին ինչ են ուզում սարքել։ Իսի հրապարակման մեջ նշվում էր, որ Օգանովսկին խումբ է բերել Արցախից, որը պատասխանել է ԲԱՄ-ի։ Ես չգիտեմ BBC-ին ինչ ասես թե չասես։ Մենք մտում Ամերիկայից ենք եկել, ես եմ ծազել եկել, դուք էլ չեք եկել։ Այդ օրը սաղսել տեսել են, որ բոլորն են Երևանում են եղել։ Հիմա ի՞նչ խափեն գիրարսածից մտում, հա։ Այսինքն Արցախից զինվորականեր է Երևանում։ Թե չէ դու որտեղ էիր բայց, չէիք նկարում այդ սաղ։ Հետ ու մա փոքր։ Պաշարան, դուք այն ժամանակ ասում եք, որ Արցախից զինվորականներ են եկել եւ ով է այդ։ Լեք, ինչը որ ես չգիտեմ, արեք օտիս չխոսամ, որտեվ ես ասում եմ, այդ ժամանակ ես ու Մամվել են թողել ենք, հասկացանք, որ ես այդ ամեն ինչը վրցում եմ մեր վրա։ Էլանք երկուսով թողեցին եկանք դու։ Պաշարան, ու մենք բաբշե մի շապատ տնից դուրս չենք եկել։ Մի շապատ։ Բաբշե դուրս չենք եկել։ Պաշարան, Մամվել Գրիգորյան ասով դուք ասել եք, որ այդ հերոսը, այդ գեներալը կորավ ձեր աչքին կթքի եկի։ Վեր շատ կորց քննատականներ եք տվել, դրանք ուժի մեջ են թե տակացած եք եւ ասեմ, այս նոր ասեցի էլի դրա մասին։ Նոր ասեցի, որ այն վաղ մինագիաշի է տակացած, դաժի իր երեխեքն, դուք, սաղս, բոլորս այդ նամակները տեսանք, սաղս էմոցիաների մեջ ենք, չէ՞, շոգի մեջ ենք դաժե։ Բայց հիմա տենում եմ մարդիկ էլ կան, որ դաժե բացեպած խոսում են, որ դա հասկանանք, դա որդից է։ Այդ մեծը։ Հիմա պարոն Սարգսյան, ի՞նչ ապացույցներ են, ովքեր են ձեզ տրամադրել։ Ապեր, ես դնորը մեկը, ոչ մեկը չեմ խոսացել։ Ես ուղակի նրանց ոնց որ տնական ձևով գիտեմ, այսպես ասեմ, որ ընդ էլ լիքը բաներ կա, այնց որ պետք է բացվի, հետո հասկանանք թե դա ոնց հայտնվավ եւ այս ձևով խիպտ դինել, էլի։ Կարծում եք Մամվել Գրիգորյանը կարդարացնի, պարոն Սարգսյան, ի՞նչ է կարծիքը։ Ես դատավոր մածոն եմ։ Ես շատ գիտեմ դատավորի գլխի մեջ ի՞նչ կա։ Եթե ճիշտ արդար Թավշյա հեղափոխությունը գարա, որ արդարադատություն ունենք, չէ՞։ Դուք էլ եք մասնակցել Թավշյա։ Բայասուրի։ Ես ասում եմ, որ Սարգսյանը վարչապետ ընտրվի, ինչ ժողովուրդը պայքարում է դրանում, դուք կյարքում եք քիչ առաջ։ Մենք հենա ինչ էլ ուրիշ Բայեմ բախտով կար, որ ծեր ինչ դրեի։ Դուք էլ եք այնտեղ առաջ տանում, որ Սեր Սարգսյանն ամեն։ Ես էսուրել եմ ասում։ Ես ուրեմն ասում։ Բայց ինչու է Նիկոլ Փաշինյանը։ Լսի։
որովհետև ժողովրդն էր ուզում։ Այմը ժողովրդը ասել է գնացեք, ի՞նչ եք ուզում։ Ես աթոռն եմ թողեք, քելեք։ Ինչ անի, ասի չէ, եսի պապուս աթոռն չեմ տալի։ Այսինքն դու քել էիք արդեն կոփ իշխանապահության։ Ամբողջ ազգու ժողովուրդ որ ելել ոտի, ասում էր թազա իշխանություն ենք ուզում։ Չդան շեր ամբողջ յուղերով, հա՞։ Հիասթափված եք պարոն Սարոյան։ Ինչի՞ց։ Որ իշխանություններից հիասթափված եք, որտեղ ասում է գեներալների դեմ արշավ է։ Բայց այս իշխանություններն անում։ Դե ով է։ Հիմա իշխանություն Նիկոլ Բանուկորչուրի իմ վրեմ բաներ ատալի գրել։ Լավ, գոհեք նոր իշխանությունից։ Նորմալ է, ինչ եղա։ Լավ, լավ, լե ինչ է մի տարի այ։ Հիմա պարոն Սարոյան խոսակցություններ կա, որ Գրիգորյանի պահ համ համ գոհեք։ Հիմա ինչն է պետք։ Ես եմ կասկածացնում։ Դե նոր ասեցիք պիտի բացահայտ, պիտի այդ նամակները որտեղից է այնտեղ։ Բա դու չես ուզնա որ բացահայտի տղա ջան։ Դուք ինչ տեղեկություններ ունեք, ո՞նց է։ Ես չեմ կարող ասեմ, դատարանը կասի։ Այդտենց ինֆորմացիա ունեմ ես։ Ինչպիսի ինֆորմացիա։ Այն ասեցի, գժվեցրած։ Նա կարելի սկսի։ Կարա եւ այդտենց լինի, դատարանը կորոշի դի։ Բայց պարոն Սարոյան։ Դատարանը կորոշի։ Ուրիշի ունեզրկելու փաստեր հայտնաբերվեցին սեփականության խոշոր չափի հարկերից խուսափելու եղեք գույքի այսպես սեփականության իրավունքի հա հիմա գործը դատարանում է չէ այն շտացվել է մամուլի адвоկատն եմ հիմա եսա գործերն սկսվի չէ դու կարծիք ես այդ դրամը պատասխանեմ չթողեմ ման պատասխան էլի դատարանում սա կպարզվի այդ գույքերը ոնց է մեդան եկե ու մից են առը չէ ումն են փող տվե այդ փող վերցնող ռովա չէ որտե՞ս բնարացի բռնենք դատան ճիշտ է Դիմակ տեն անկել։ Բարոյան, ձեր դիտիչան կարող են ձեր տան տարածք վերել պսակներ, նամակներ, բազմաթիվ իրեր, մեքենաներ։ Այսինքն ձեր տան սեփականության ծառայականների։ Էնի իր տունը չի, նախ իր ամառանոցն է։ Այո, ամառանոցը։ Ու բամյատել վեգալեք նայեք այդ պայուսներն ո՞ւմն է տված։ Երկրափահ։ Ո՞ւմն է տված այդ պայուսները։ Տարբեր մարդիկ է դա իր պայուսներում արենդաբատ են արել։ Հիմա մավել բանուկորչուրը, սա ու դիգալ պայուսները ցածրուկել, ու պայուսում իշխա դրած։ Պարոն Սարոյան, ի՞նչ եղել նրա օրոքեջ միացնում պարոն։ Ինչ եղե՞։ Վախի մտնելով։ Եղել է ոչ։ Հիմա կա պարոն Սարոյան, այսինքն ինչ էին վախենում։ Դուք քեզնից։ Ոչ, այսինքն վախենում էին Մամբել Գրիգորյանի պատճառով։ Այմար դեդեք հիմա արծեք, ասեք ի՞նչ վիճակ, էլի։ Հա բացվել այդ փողը։ Հա։ Դրա համար ով որտեղ ուզում ելում ավտոներ քաշում կանեցնում, հա։ Բացեք լավ է։ Լավ է։ Բայց դա պետքա ոչ։ Դե լավ է։ Դե արի թողանեն։ Թողանեն։ Մի հատ Մամբել ամ գայի պետեր աշխատում ման գեներալ։ Հիմա ով է իջ միացնում հերինակությունը նայող էսպես ասած Դոնպիպոյի էսի Սուրբ քաղաք է, էսի եկեղեցիների քաղաք է, էսի կաթողիկոսի քաղաքն է։ Նայեք էլ նույնն է եղել ոնց որ կա։ Մանվելի միա չեպենք դես ինչներ, որտենա Շնարուշինի անում, կամփանում, բրներ ավտոյի զալադիկները չասներ։ Բայց ինքը ինչ իրավունք ուներ։ Գեներալի իրավունք։ Մանվելի ինքն իրար վերապահել որ դու խախտում չանես։ Դու էլ կարաս։ Այմա դու էլ կարաս, տենաս ես խախտում եմ անում, գաս իմ զալադիկները չասնես։ Քեզ էլ կասենք զալավնիկ նկար։ Վերջի օրերին քննարկող ամենա հետաքրքիր կամ քննարկող թեմաներից է ամուսնարի փոխվող կիշագործումը, օրինակ դուք ինչ եք կարծում, արդյոք պետք է Ուրեմն ես նորը մեկենախ նորը մեկել տեղակել չեմ։ Այդու դրա համար իշխանություն կա, մեր ընտրած իշխանությունն է, ժողովրդին դրած իշխանությունն է, լեգիտիմ իշխանությունն է։ Ու իշխանությունը որոշում պայասն ինչի մասն է խոսքում։ Հիմա ես դու ավելի շատ գիտեմ, քան թե մեր կառավարությունը։ Պետք է շահագործվի թե չէ հանքը։ Չեմ, բան կառավարությունը ինչի՞ մրան գտրել։ Ազգային ժողով 80% են ավակ այդ մարդան։ Պարոն Սարոյան, ունաս իրանք չգիտեն ինչ պետք է անեն։ Ես ասեմ։ Ստամբուլյան կոնվենցիայի համար։ Ես ամեն ինչ կարող եմ ամեն դուք ձեր։ Արցախ հեղտեկանում այդ Ստամբուլյան կոնվենցիայա թե ինչա նախ դի հակասահմանադրական օրենքա սկի որն է հակասում որ հոդվածն է հակասում այն հոդվածը որ մեր սահմանադրությունը գրածա ես էստամ պապան եմ իմ քնիկ լիանել մամանա ճիշտ է իմ տղեկն էլ պապայլ ունեն մամայլ ունեն հիմա սրանք ուզում են մնդրան էս ամեն ինչը Այսինքն պատկերացնում ես երկու տղամարդ, դա ասեմ, papan 1, papa 1, papa 2։ Papan պետք է թա երեքա վերցի պահի, maman երկու mamaner, կամ էդ ի՞նչ այմը։ Խայտարակ չենք լավամուտ, չի տալավը։ Չէ գիշում էլա ամբիոնից ասի, արա ասի վախը, դատախազից մի վախեցեք, եկե ասուց վախեցեք։ Բանակից քանի տարի առաջ եմ ասա։
ամբյոնից, ասել եմ թե չէ, ասի թեզի զգուշացնում եմ, պարոնայք, այդ որ դուշոնկեքը կոխում եք, այդ կաթը կոխում եք, նեք էլ մյուս ընձինվորից կոխում եք, դատախազից մի վախեցեք, ասու պատրժից վախեցեք։ Եվ ովքեր էին այդ գողացողներ, պարոն Սարոյան, ինչ այդ ինչ միշտ գործնով են, ես քու ինչա բաննամ։ Այ մարդ, ինչքան դու գիտեք, այնքան էլ ես։ Դուք գողացել եք։ Լակար։ Գողացեմ։ Լեգնա, գիտես քանի 1000 զինվորի մոտ ծառայա։ Սաս կարայի ես բաց խոսայի։ Այդտեն զինվորը էր, որ իմո ծառայա իմ արեու ջերտա։ Մի անգամ ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում ասեցի, որ ձեր ընկերները, երբ որ խոսում ենք Հայկաս Բաղմանյանի թանկարժեք մեքենայի մասին, ասեցինք Մոսկվայի ձեր ընկերները։ Ալիգնետը։ Ասեն, հա, ոչ չգողանաք, գեներալները բանակից չգողանան։ Հիմա միջև տալը ի՞նչ է գողացրել բանակին։ Բայց բանակում բան կա, որ կողնային։ Այդա բանակը գիտես ինչ ձևով ենք սարքե։ Ոչ օֆիցեր ունեինք, ոչ զինվոր ունեինք, ոչ կազարմա ունեինք, ոչ բաղնիկ ունեինք։ Մտում եմ բան կար, որ կողնի։ Բա գողացողներն ովքեր են։ Հերթ հասավ արդեն ամենի սարքին, դրանք մենք եկանք բանակից ելանք։ Գնաց քաշ։ Բան սարան դուք ասում եք։ Այո։ Եվ պատգամավոր եք եղել պատգամավորի աշխատավարձից դաձել։ Այս առանձնատես։ Էսի օրս տունա, օրս, օրս տունա։ Ի մեր երբեք պետական պաշտոնի չի եղել։ Ասենք յուղ վարչության շենք ա եղել։ Էսի երեխի ջան, պապան մոտ։ Պետական շենք ա եղել։ Գիտեմ, գիտեմ։ Յուղ վարչության պետը որ ինքն էր, երբ որ ծրեցին յուղ վարչություններն, Հայաստանում ծրեցին յուղ վարչությունը։ Էս շենքը մնացել անդեր, ես Հետից շենք էր եսի, գիտես, Բաղդադում, Սաղաշխար է գիտես։ Ես իմ մտքովս էլ չի անցավ, որ եսի բտի ինչ-որ տուն ու եղի մեզի կամ բան։ Որս ասիմ, իսկ քրչանուս կրստանուս դերս մենք չանենք։ Այն վաղ բան կար է, որ ասենք թասիբի արձ կար, որ իրա հիմնարկ նա, ասենք ուրի շարնի, այսենց։ Այն վաղ խոսած բան չկար։ Ոնց կլինեք իշխանություն, հանդիմություն չլինի, Աշոտյանից ի՞նչ ընդդիմություն։ Հիմա որ նայում եք Աշոտյանը, հանրապետականը լավ ընդդիմություն է, վարչապետը լավ վարչապետ, ի՞նչ է կա։ Տեղերը փոխվի։ Իմ ազիկոներ քլնգում, իմ Աշոտյանը քլնգում։ Լավ է քլնգում Աշոտյանը։ Ոչ, Հեսուս։ Են շատ լավ խոսում։ Ինչ կա, բաստեղ տենան պիտի խոսան։ Չէ՞ իրաց գուն։ Ինչի՞ չէի փակում ժամանակին։ Բա դրաբալ տեսան ինչ եղավ։ Տեսար։ Հիմա ուրան նրանք Մտերը փակում եմ բաստերը, պարոն Սարոյան, երբ որ դես ինչ կա, այսօր մի տարի անցել է, չէ՞։ Հիմա մենք պետք է փորձենք նախ երկրի մթնոլորտը դզենք։ Իրոք բերենք Թավշայ։ Այս կռիվներ իրար հետ սարքել։ Իդաշե մեկ էլ սկսում են ավել պակաս խոսալ։ Պիպոն ու Սեյրանը իրար հետ լավ չեն, Տիկոն ու Պիպոն իրար հետ լավ չեն, չէ՞։ Սենց կեղտոտ խոսք, որ չեն էլ իմանում, ով ինչ բարայի կամական կապեր ունեն իրար հետ, ասենք, կամ բան էլի։ Առանց հասկանալու խոսում են, ասենք։ Բայց իհարկե լավ ենք։ Դի պիպոյի ամենամոտիկ ընկերները, որ այսօր գիշեր ցեր իրար հետ են։ 4 ցեղյան 5 հոգի ինձ իմ տղա Աշոտի բաժանակներն են, կամ Քավոր Սանիկյան, Սաղիդար, կամ Արազատը։ Պարոն Սարոյան, Մամել Գրիգորյանին, որ ձերպակալեցին, դուք ասեցիք հերոսից դարձավ դուշնկա գողացող։ Հիմա փոշման է լեք ձեր ասացները։ Ես ասուլիսը ոնց օրը։ Ու մինչև վերջ չես ասում էլի, որ ասում ես։ Ասուլիսը հրավիրել եք, որ ասեք հիմա աբանը ինչ որ մի բան կա, որը պիտի բացայտի։ Մամվել հետ կապված չես ասուլիսը, ուղղակի դու հարց տվեցիք պատասխանեցի։ Այստեղ միայն իմ ինչի համար է հավաքը, որ հասկանանք, այս ով է ուզում այս երկիրը պարակտի։ Այսինքն իրար այս հեղինակավոր մարդկանց, հեղինակավոր մարդկանց, ասենք, չէ, չէ։ Պարոն Սարոյան, մի Ահա, լավ չեմ, ես կարող եմ քայլավոր նատել էլի մենք իմանուսը։ Մեկ եղի գանձի տենա։ Պարոն Սարոյան, Պարոն Սարոյանը Սերսարքսյանի քեսան, օրեր առաջ այսպես ահազանգել էր Սերսարքսյանին հնարավոր ձերբակալելու մասին։ Ձեր կարծիքով, այդպեսի բանուսը հետ կլինի եւ ինչպես Ես հանդիպել եք իր հետ այս ընթացքում, թե ինչ։ Ես երեք չեմ իսուլը մեկ այդ տնաշինախ չի։ Կարող հանգիստ եք այդ մասով։ Չեմ ավատում, որ դենց բան կարալնի։ Չեմ ավատում ես։ Դժվար է դենց բան անի։ Որտեղ վենա մի օքի բռնենք, ինչ ասենք, որ երկրորդին բռնենք։ Էլի սուտի շուխուն չեմ ավատում։ Ես Պարոն Սարոյան, Տագուշի հետ կապված ինչ եք կարծում, դիրքերի առաջխաղացում եղել է։ Խաբար չեմ ես, խաբար չեմ, հասկանում եմ։ Առաջ չեմ խնդրում, քեզ եմ լսում։
Առաջի անգամ ես եմ լսում։ Ա չեմ լսա։ Իմ մասին։ Հատ հարց եմ ես տալու։ Ասա։ Ասա խոսուներ են գնում, որ բան ապրիլյան պատերազմից հետո այդ սնունդ այդ ամեն ինչը որ ավելացել է, այտենց հրաման է եղել, որ այդ ամեն ինչը բան պահեստավոր են բերել Հայաստան։ Ես տենց բան չեմ լսա։ Աղբիս, ես տենց բան չեմ լսա։ Ես սախ Քելբեջերի զորքին զինվորները տենում են լսում են, դիտում ա։ Ուրս նախ ինչ օգնություն եկել է, ես բավական կապ չեմ ունեցել, բրիամը գնացել է բանակի պայուսները, որտեղ այդ պայուսորից Դալեն ասում է, ես իրամանդար, ես էլ թիկունքի պետ, գնացեք ձեր, որտեղ մենք հենց գնացել ենք, Հերիկ ջան, միանգամից նստել ենք հենց զորամասի աշխարհման վրա։ Նենց որ Պարոն Սարոյան, էլի անդրադառնալով Միքայել Մինասյանի հայտարարությանը, Սերսարքսյանի ձերբակալության հետ կապված, եթե ձերբակալ են, դուք ինչ որ ակցիա բան կանեք, որովհետև ես Սերսարքսյանը չեր ընտրվել, ասում եք, պիտի Աստծուն խնդրենք, որ նա հանկարծ չփոշմանի ու բանան, այո, հիմա էլ եմ ասում, կանեք եթե ձերբակալ։ Քելի ասում խնդրենք, որ փաստողի։ Ինչ պիտան, ես փողոց ելնող եմ ակոմ։ Այ հա։ Պարոն Սարոյան, ես փողոց ելնող չեմ։ Հիմա Սերսարքսյանն էլ անփոխարինելի Նիկոլ Փաշինյանից էլ գովեք, Պարոն Սարոյան։ Եղեք, ես հիշում եք այդ վերջին դերուս որ պարլամենտում տվեցի ձեզ։ Ես ինչ ասի, ես կուզենամ, որ Նիկոլ Փաշինյանը Սերսարքսյանի նման արտաքին քաղաքացի կանոնանի։ Ասել եմ թե չեմ ասա։ Սա այդ մոտ ֆիքսած կա։ Սիմբոլը դու նկար, ու մոտ հաստատ կա դի։ Ազատ է դի քո արսներ։ Հիշում ես, չէ՞։ Ես չեմ ասա անփոխարինելի մարդ չկա, իրոք չկա անփոխարինելի մարդ, ո՞նց կարա չի։ Բայց այսօր էլ եմ ասում, որ Նիկոլ Փաշինյանը, եթե Սերսարքսյանի ման կարելի արտաքին քաղաքականություն տանի, մենք շատ լավ ենք լինելու։ Բայց կարողանու՞մ ես մի տարվա։ Դե հիմա ես այդքան չեմ խորացել իր գործունեության մեջ, որ հանդիպեմ ես, քանի վաղ պետք է այդամ հանդիպեմ։ Ինչ թեմա ավել հանդիպել։ Չէ, Նիկոլ Փաշինյան։ Իսկ ինչ թեմա ավել։ Ոչ մի եկել եմ շուտվանից, չեմ տեսա։ Իսկ ի՞նչ։ Քիմից կադրային քաղաքականությունից գոհ։ Նորմալ, նորմալ ընկերական։ Չէ, ամենի Գրիգորյանի հարցը դատարանն է մտե, աղջիկս, այն ի՞նչ կապ ունի։ Դատարանում արդեն այդ գործը։ Այն ի՞նչ կապ ունի մեկ էլ միսի։ Քոչարյանի գործն է դատարանում, ինքը ասում է քաղ բանտարկել է, դուք ի՞նչ կասեք, Պարոն Սարոյան։ Ուրեմն լսեք։ Մի բանը, որ պետք է մինչև վերջ չթա։ Մենք միզի հայտարարակ ենք անում վերջ, բայց։ Այսինքն Պարոն Սարոյան, կբարձրաբանեք ձեր միտքը։ Այդքան ասեցի, մնացած է դուք։ Այսինքն միջև վերջ գնա պարզվի հետո նոր փորագրում է, դակ է դայք ուզում ասել Պարոն Սարոյան։ Հա, կքորը բառնել է։ Այսինքն Պարոն Սարոյան, դուք գտնում եք որ Ռոբերտ Քոչարյանը։ Այսինքն ես այդքան այսօր հավաքել եմ ձեզի, որ սաղը իմանաք, որ ես քաղաքականությունից դուրս մարդ եմ։ Բայց միջև իմ ընտանիքը քաղաքականությունից դուրս է։ Ես էլ ձեզի պետք է խնդրեմ, որ Երեխի ջան, մեր լրագրողական բան անեք, տենակ ով են այդ եղտու դիցնունները որ մարդկանց վրա ցեխ են շփում։ Հա, բայց հիմա դուք հավաք։ Չունեմ հորս։ Ինչ նամիներ չունեք։ Չէ, արախը ջան, հորս։ Ես որ իմանամ, ես գիտեմ ինչ կանեմ։ Հիմա հայտարարակ եալ է, ինձ ձեր դեմ հայտարարակ եալ է։ Պարոն Սարոյան, ազգային ժողովում ստեղծվել է ապրիլյան պատերազմի մանրամասները քննող քննիչ հանձնաժողով, շատերը խոսում են որ դավադրություններ են եղել այդ օրերին։ Դեք թող Երևան Քոչարյանն ու լուրջ մարդ է։ Դենանք ինչ անում։ Ձեզ հրավիրել են այդ հանձնաժողով, Պարոն Սարոյան։ Չէ, չէ, ես ինչի՞ ինչի որ հրավիրի։ Հրամանատարի կոմանդուշի ինչի։ Ամեն դեպքում, դե որպես երկրապան նաև որպես երկրապան։ Ահա, երևի դու մոռացել ես սախ սայթերով գցիկ։ Ամսի 2-ին մենք արդեն ես Քելբեջերում եմ անվել օրադիս։ Առաջինը մենք ենք մեր տղեկով հասան դեղ։ Հասել ենք ու միանգամից մտել ենք զինվորների հետ հրամատ։ Էն վաղ, վայ մեր գեներալ, վայ ցավատանամ, այդ ինչ ինան լեփացեք, մի հատ հետ գնացեք նայեք։ Պատերազմ լինել, որովհետև Նիկոլ Փաշինյանի մակարդակով քանի անգամ ասա Թուրքին հավատացողը Թուրքից վատն է։ Միշտ իմ մանդրում ասել եմ, չէ՞։ Մենք ամենուր պատերազմի չենք։ Ով կարա Թուրքին հավատալ, ախր մեր այսքան միլիոն ու կես կոտորին, էլ ես ազգի գլուխը չմտա որ Թուրքը մեր չնամ։ Ագիլաս ոնց է։ Եվ ճիշտներ էլ ասի, ոչ մի քիչ որ շար կանի, ոչ մուտիլովկա կանի, ոչ էլ ինչ որ չեղաստրից բանկ մոգունի։ Պարոն Սարոյան, վարչապետ Փաշինյանն ասում է, նախորդ իշխանություն անգամ ներքնազգեստով նորմալ չեր ապահովել զինվորների, նաև սնունդը լավ չի եղել եւ արդեն 11 զորամաս բարձրակարգ սնունդ է ստանում։ Ինչու նախորդ իշխանությունը այս հարցերով չեր զբաղվում։ Չեմ կարող ասել։ Դեռ եղել է ինչ էին ուտում։ Օրինակ ես սոված զինվոր կյանքում չեմ ասա։ Եսա դες սաղը լսում եք։
Ինչե՞ն։ Ինչ չի եղել, ինչպես նաև հաճոստոմ։ Հա, ուրական քելբեջեր դոլով զուրով գալիս ինտերնետից։ Մտում մի անգամ եկ շատ ինձ զալանում է իջնենք, ենք, դա դեռ ինտերնետից վան բերին ու դին։ Չէ, ախպիրս։ Պարոն Սարյան, դուք ասում եք, որ Թուրքին հավատալ պետք չէ, հա, բայց տեսեք վարչապետ Փաշինյանն էլ ասում է, որ Ալիևի հետ շփվելով ասում է, ինչ է ցինգը վարչապետի դեպիցի։ Ինչ կասեք, ես դեպի։ Մատ մարտա հանդիպել է, դա շփվե։ Ես եմ որ երի հույբույ չի արա Նիկոլ Վասը։ Նորմալ մարդ չի կձև։ Պարոն Սարյան, ինչու են այս ազգի գեներալները թաթախված կոռուպցիոն սկանդալների մեջ, օրինակ Մամբել Գրիգորյանը, եթե կոռուպցիոնը ներներ չեն, ինչ որ մի քրյա։ Այո, Մամբել Գրիգորյան չէ, դու ինչ հարց պետք է այս։ Հարությունյանը, բանը, այլի անուններ են տալիս, Միրան Պողոսյանը, Ես շատ եմ գնալ, եթե չեմ սխալվում, այս բանը Խաչատրյանը։ Ահա, այլ գեներալնաս Բաուլասի հայտարարել եկանու։ Եսա։ Եսա։ Գեներալները հայտարարել։ Եսա ֆրցրի Յուլ Անզապ Սարյանը տվեցի։ Ինչ կասեք էս մասին։ Այսինքն այդ գեներալներն անմեղենի իրավապանելու։ Լավ, մեկ վայրկեն օրինակ բերեմ։ Աշխատող Աշխատող մարդը կարա սխալներ ցույց տա, չի աշխատող երբեք ոչ մի բան ցույց չի տալի։ Սեյրան Օհանյանը մարտի 1-ի գործով մեղադրյալ է։ Է, ինչու՞։ Սապարոսը ցանկանում է։ Էմատ գլխավոր շտաբի պետնեղս, վայես պետք է նեղա որը։ Իսկ Միրիա Պողոսյանը, որ քաղաքական ապաստան է խնդրում իր գեներալ կոչմանը հավաքել, հա, նորմալ է, երբ որ գեներալը քաղաքական։ Ես չեմ հավատում, որ Միրան Պողոսյան տես բանալը։ Դե բա, իր ինչու է հրաժարվել Հայաստանից։ Դե չի գալի ոչ բռնան, բեկավ քնալան Նիկոլ։ Պարոն Սարյան, ո՞վ ախմախ չի լիգա։ Պարոն Սարյան, երկրապահի վարչությունը փոխվել է, ԵԿՄ նախագահն այժմ Սասուն Միքայելյանն է, փոփոխություններին ինչպես է վերաբերում։ Նորմալ։ Մեկը բդիններ մեր ծրագրից, մեկը բդիններ, ի՞նչ տարբերություն։ Հիմա կապում եք երկրապահի Սասուն Միքայելյանի հետ։ Ամեն ինչ նորմալ։ Ամեն ինչ, մեր ծրագրից։ Քաղաքական գործընկերների եք պատգամավորում։ Ես յայանքում քուսակցական չեմ եղել։ Հա, բայց այդ խմբակցության մեջ, հա, եղել եմ, բայց որտենամ էլի ջերմ հարազատի նման, ի՞նչ եղա։ Պարոն Սարյան, մի ճշտում կան արմով իրավապահ մարմինների հետ որևէ կապ կա, այսինքն որևէ գործով ձեզ որպես վկա։ Չէ, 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 չկա։ Մարտի 1-ի գործով է չէ։ Չէ, ես նախ չեմ եղել, ինչ ընդանեն չեմ։ Այդ ամ ինչ պատմեմ, որ հիմա որ դու մեր հայա չկայիր։ Չէ, մեր հայից ի՞նչ պիտի պատմեիր։ Որ չես տեսել, չես տեսել։ Պարոն Սարյան, Օգանովսկին ասել է, որ Արցախից երկու անգամ զորք է վերվել 2000-ի մի դեպքի ժամանակ 300 հետո 400 ան։ Էդը ես էտա։ Խաչատուրը մենք ասում են զինվորական են հրաման են կատալիզես։ Դե ճիշտ են ասում։ Բայց զինվորական հրաման կատալիզ, ինչի՞ մասն է խոսքը։ Ցանկացած հրաման պետք է կատալիզ։ Դե էտա բանակը, բայց ի՞նչ բանակ։ Որ ես sense ասեմ, դու ինձ ասես, ես մեկ ինձ ասի, բո ռեկովալյուս եմ։ Պարոն Սարյան, օրինակ դուք հիմա ինչով եք զբաղվում, օրինակ Սամվել Ալեքսանյանը ոնց նախկինում բիզնեսով է զբաղվում, հիմա շարունակում։ Աբե ես հիմա զբաղվում եմ մարուֆտությամբ հիմա։ Ինչո՞վ։ Առողջությամբ։ Առողջությունով, լստենա, սա ուրած, բայց ալ չկա։ Ես մի տարի այդրանից հարցնեիք մի հատ, ասեիք մեր գեներալնաս 30 տարի իշուպես ծառայել ենք այս ազգին։ Բան մի հատ, մի օր չհարցիք, ասեիք մեր գեներալի առողջությունը ո՞նց է։ Հարցրել ենք, պարոն Սարյան։ Հարցրել եք։ Ուրաբրես, շնորհակալություն։ Երեխի ջան, ես ամբողջ խնդիրը, որ ուզեցա ձերդ հանդիպեմ, ասեմ, որ դուք էլ իմանաք, Էսյանից յանից չլսեք։ Ավել պակաս այդ խոսացողներին բանդար չդնեք։ Իմացեք, որ ես, ոչ իմ երեխեք եմ։ Մենք քաղաքացիական մեջ չկանք։ Մենք ճշնամներ մանչ են գալի։ Մենք ոչ մի հետ, ոչ մեկի հետ վատամարտ ու լավամարտի բան չունենալու, ոչ էլ բան ենք իսել։ Էս էր։ Իսկ անհանգստանալու որևէ բան ունեք ձեր գործունեության։ Իմ առողջության համար։ Չէ, գործունեության ընթացքում որևէ բան արել եք։ Իմ առողջ ենթադրենք ԱԱԾ-ն կարագած է։ Մի տարի արդեն անցել է, չէ՞։ Մի տարի անցել է։ Այդտենց մար չկա, որ խոշած տակով անցա շներ։ Մի բան եք բերին կպցնեին ինձ եթելներ, էլի։ Ես մի անգամ հիշում եք, լե հանրապետական որ ասին Ալանթան, ասես ես այդ կաստուրգից բան չեմ գերի, ինձ չթողին մոտիկ։ Ճիշտ է։ Եմ արդեն ասա, չէ՞, հիմա չեմ ասում։ Ովքեր էին թալանի։ Դուք իմանաս, նկար։ Շպիոն։ Զորով վազիա, բայց մտում ինչ գիտան ձակարդ։ Քուչապով գիտի ինֆորմացիա, լայքես պայմ եկա բամ պիտի խոսանք ես դու։ Պարոն Սարյան, ասիք կարծեք, որ իրավապահները ձեր տանը փնտրելու ոչինչ ունեն եւ շնորհքով երբեք չեն ներխուժի։ Եթե վատբան կանեմ, թող ներխուժեմ։ Հիպտի ինչ տարբերություն։ Ես թե Սուրիկ Խաչատրյան եւ Սուրիկ Խաչատրյան Եվրոպայում
շատ ցաներ օպերացիա տարը, շատ վատ վիճակում է։ Թողեք այդ մարդ իր մահում երկի գործունեք մեղքա։ Իրոք շատ վատ է։ Կոնկրետ ո՞վ։ Ինչ եմ կոմայից էլ դուրս չեկա, ինչ կամ գիտեմ։ Իմ այսինքն կոմայի մեջ է սուրիկ խաչը։ Բայց սիրտը թազա օպերացիա ինչ է։ Սիրտը թազա կլապանը մի անգամ փոխել էին, այդ էլ էր ատկազարը, լավա փարիզում էր։ Հիմա էլ է Փարիզում։ Հա, Փարիզում։ Հավաքան հանրապետականներն ասում են Փաշինյանի իշխանությունը ցախողել է, խոստումները չեն կատարում, այսօր քննադատում են դուք համամիտ։ Ադենդի մուտքնա պետք է խոսա, ի՞նչ ասում։ Բայց այն Նիկոլները չի ասում։ Ինչ ասես ասում է։ Ադենդի մուտքնա պետք է իրան կորցանեն։ Հիմա ով ինչ ասես խո ճիշտ չի։ Հիմա լթողենք այս մարդին մի երկու տարի դնանք, ի՞նչ ա գալի գլուխներս։ Փոխանակ օգնենք, փոխանակ դերում են, դա ճիշտ է որ ասում են։ Այդ ասացի վրան արդեն Նիկոլը փորձ ունի։ Այդ ասացի վրան ճշտի այն թույլ տեղերն որտեղ որ ասում են։ Որ ասում են պետք է օգնել, այսինքն մարտիկան օգնել։ Ինչ են։ Մարտիկան օգնել խանգարում են իշխանության։ Եկելնան էլի բա գիտես պաշտոնից այդտենց էլ սպրծնել կա։ Բայց պատավատը դրանց շատեր իրանց տան զուգարանի թողել առաջ չկային։ Հիմա դերասի պարոն Սարյան ամեն դեպքում մի հատ էլ կամփոփենք էլի։